Այլ թեմաների անդրադառնանք, պարոն վարչապետ, այս ամսվա սկզբին դուք եւ Ադրբեջանի նախագահը Աբու Դաբիում էիք, ստացաք մարդկության եղբայրության Զայեդ մրցանակը, բացի Հայաստանի, այսպես ասած, տեսանելիության բարձրացումից, սա խաղաղության հաստատման գործում կարող է ինչ-որ նշանակություն, ազդեցություն ունենալ։ Միանշանակ, որովհետև ես այնտեղ իմ ունեցած ելույթում էլ ասացի, պատկերացրեք երկու երկրների առաջնորդներ գնում եւ այդպիսի հեղինակավոր մրցանակ են ստանում, հեղինակավոր միջավայրում, մի մրցանակ, որը հիմնադրվել է իսլամական եւ քրիստոնեական աշխարհի երկու շատ ազդեցիկ առաջնորդների կողմից, նրանք խաղաղության ստանում են խաղաղություն հաստատելու համար մրցանակ, դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է վերահաստատում խաղաղության քաղաքականության եւ ռազմավարության։ Ինչու Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։